Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական ջրու հերթական թողարկումն է բարևցուցի։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Արմեն Աբրահամյան հանդիպած է տեղահանված արցախցիներուն հետ։ Ադրբեջանցիները Արցախի բնակավայրերը բռնություններ ու սպանություններ են կատարած, տեղահանվածները փաստեր կներկայացնեն։ Մենք ենք մեր տեղանունները։ Պատմության մոռացված էջեր, հայկական լեգեոն։ Գոմինդասի ստեղծագործությունները քրանցված են ՅՈՒՆԵՍԿՕ-ի աշխարհային հուշողության միջազգային ռեգիստրը։ Արցախցի մարզիկը գնված է ռինգը։ Պերձորին եկեղեցին վերածվի մզկիթի։ 2024 թվական 27 հունվար Արևմտյան Հայաստանի Հանրապետության Երևանյան գրասենյակը Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ պարոն Արմեն Աբրահամյան հանդիպեց Արցախեն բռնի տեղահանված հայերուն հետ, որոնց մասմա արդեն իրենց թիմումներն ուղղված Եվրախորհրդարանը, հանձնաձայն Արևմտյան Հայաստանի Երևանյան գրասենյակը։ Հանդիպան ընթացքը պարոն Աբրահամյան ներկայացուց մարամասնել Եվրոպական թաթարան մուտք եղած գործերու, ատոնց հետագա ընթացքի մասին և հայտնեց, որ փակվի իշխանությունները թեմ դարվող այս պայքարը կրնամիանալ նաև 2023 թվական Արցախեն բռնի տեղահանված բոլոր ցանկացողները։ Հանդիպումին ելույթ ունեցավ նաև Շուշի հայրենադիրաց միության նախագահ Աշոտ Հարությունյան, ով խոսեց հայրենադիրավ միության ստեղծման, այն խնդիրներու մասին և առաջ քաշեց 3 առաջարկ։ Ֆրանսիոյ միջնորդությամբ Երևանի մեջ բացիլ կրթական, օրինակ Միսակմանուշյանին անվան կենտրոն, որտեղ կսովորեն արցախցի երեխաներ և կստեղծվի աշխատատեղեր։ Արցախեն բռնի տեղահանված արցախցիներուն համար։ Ստեղծել խիստ համայնք Շուշիեն բռնի տեղահանվածներուն համար։ Ընդօրինակելով Շուշիի համայնքին Արցախեն տեղահանված մյուս արցախցիները ևս ստեղծեն իրենց հայրենասիրական միությունները։ Այնուհետև եղավ հարց ու պատասխան, որուն ատեն արցախցիները բարձրաձայնեցին իրենց ուզող հարցերը։ Պարոն Աբրահամյան պատասխանեց բոլորուն հարցերը, վերջը որոշին ստեղծել գործադիր մարմին, որը կգարգավորի Արցախեն բռնի տեղահանվածներուն հարցերը։ Այդ նպատակով առաջարկվեցավ սկսել հայրենասիրական միությունների ու դոգմական կառույցներուն ստեղծումը։ Արցախցիները ոչեցին հանդիպումը թարսնի շարունակական և դրամատրեցին իրենց հեռախոսը համաները հետադարձ կապն ապահովելուն համար։ 2023 թվական 19-20 սեպտեմբերին երկրագողներու հանուն մարդու իրավունքներու կազմակերպության հանդիպումներ եւ հերոսազրույցներ ունեցած Արցախի մրի տեղահանված բազմաթիվ անձերուն հետ, որոնք վկայ են, որ ադրբեջանցիները ոչ միայն խուժած են հայկական բնակավայրեր, նաեւ Ստեփանակերտ, Ալծեծիու ու բռնության են ենթարկած բնակիչները, նույնիսկ սպանություններ են կատարած։ Վախի եւ ճշումներ հոգեբանական մթնոլորտ է դիրած Արցախին քաղաքացիները եւ գյուղերը դեպի Հայաստան քաղցին ճանապարհը։ Ճարտարին բնակիչ Մարտա Սահակյան լրագողներուն պատմած է, որ 3 ակներու հետ մեծ դժվարությամբ է լքած իր հայրենի ճարդարը։ Ճարապաներուն զինված ադրբեջանցիներ են եղած, որոնք վախի մթնոլորտ են ստեղծած։ Ճարտարը Ստեփանակերտ տեղահանվելու ճանապարհ ադրբեջանցի զինվորականներու կողմից ծեծի է ենթարկված կամ օփալյան։ Այդ ճանապարհ ադրբեջանական կողմը 19 սեպտեմբերին երկու անցակետ է տեղադրած կամ օփալյան սարսափելի թվակներ կներգացնի ադրբեջանցի զինված արահներու գործողություններեն, թե ինչպես են զինքը բռնության ենթարկած։ Փոլո նկարագրված դեպքերով պետք է զբաղվեն իրավաբահ մարմինները եւ անգամ եթե ենթադրենք, որ բոլորասանձի գստեն, անոնց հաղորդած տեղեկությունները պետք է ստուգվեին։ Սակայն փորձագետերի զրուցակիցներին ոչ մեկ արևելյան Հայաստանի քնչական մարմինները հրավիրած են իրենց տեսածին, լսածին ու վերապրածին շուրջ ցուցմունքներ չեն տված։ Հայոց տեղանունները հայկական պատմական շարժաններու հայերեն ցեռակիներու ու քիրքերու նման հայ ժողովրդին ժառանգած ամենասուրբ մասունքներն են։ Հայոց տեղանունները հայ ժողովրդի մշակութային ժառանգության արժեքավոր փախկացուցիչ մասն են, որոնց գալի մասը կգտնվի Արևմտյան Հայաստանի տարածքը, որը բռնազավթված է թուրքերու կողմեն։ Ժամանակակրական առումով հայկական տեղանունները գիշադակվին սեպակի շրջանին է սկսած և գհասնի մինչև մեր օրերը, ատոն գիշադակվին յուրատուական ժամանակաշրջանը, միջնաթարը, օրինակ Ակրավաքար ամրոց մեծ հակին վասպուրական աշխարհ, հաղարծին վանք մեծ հակին գուգարք աշխարհ, նոր շրջան, անցակյուղ, Արևմտյան Հայաստանի վանի նահանգ, կկախզվան քաղաք Կարսին մարզը։ Պատմական Հայաստանը գտնվելով արևելքին ու արևմուտքին շփման շրջանները բազմիցս ենթարկված օտարներու նվաճումներում։ Եվ յուրաքանչյուրին խուժման ատեն կատարված են անվանափոխություններ, հաճախ կամայական անուններ տալով հայոց աշխարհին տեղանուններում, որը հետևանքով Հայաստանի տարածքը առաջացած է տեղանուններու ավելի քան 10 շերտ՝ հայկական, հայասական ու արտուական։ Վեստնամենյա թիվին նլալով հայկականին կողմնակից եւ պաշտպան, մենք ենք մեր տեղանունները շարքը կփորձեն ներգրավել հայկական տեղանունները, որոնք թարերու ընթացքը խեղաթուրված են։ Անդանդին երկրներու ներգրավչիչներու Սանքին Բիգոյին եւ հայ ազգային պատվիրակության նախագահ Պողոսն ու Բարի միջև Լոնդոն կնքած համացան եկերին հիման վրա Օսմանյան կասության թե ֆրանսիական բանակին ֆրանսոսպաների հրամանատարությամբ գործող հայկական լեգիոնի մասնակցության դիմաց ֆրանսիո խոստումով Կիլիկիո հայրենի ինքնավարություն պիտի դրվեր։ Շուշիին քավառը ծնված հայ քաղաքական քորցիչ պատմաբան Միքայել Վարդանյան 1915 թվական գրած է նամակը Պողոսն ու Բարը հույս էր հայտնած, որ ասկամավորականները, որոնք մարտնչեն Անդանդի կողմը, մեզ իրավ
կրնան տալ մեր ցայնը լսելի դարձնելու եւ ժամանակը կգա հայտնելու մեր իրավացի եւ համեստ պահանջները։ Հայերը կողմեն բարձաբես կամավոր անվանվող այս մարտիկներու շարքերը հետագային համանդրեցին նաեւ Մուսալյարան հերոսամարտին Քաջարի մասնակիցները շատերը, որոնք ապաստանած են Եգիպտոս Պորտոսայիդին մեջ, որ պաշտպաններն ընդհանուր թվով 4083 վերապրածներ են տեղափոխված։ UNESCO-ն գործադիր խորհրդի միացան որոշմամբ Կոմիտաս Վարդապետի ստեղծագործությունները քրանցված են UNESCO-ին աշխարհի շողության միջազգային ցուցակը։ Այս մասին ասուլիս ընթացքը հայտնեց Կոմիտասի թանգարան տնօրեն Նիկոլե Կոստանդյանը, շելով, որ ասիադարձությունը համընկած է թանգարանի հիմնադրման 9-ամյակին հետ։ Կոմիտասի ստեղծագործությունների UNESCO-ի միջազգային ցուցակը քրանցումը շատ բարդավարություն ուղղել։ Սա հնարավոր է եղած թանգարանի ԳԳՄՍ նախարարության եւ արտաքին գործերի նախարարության 7-8 տարվա մեծ աշխատանքի եւ համագործակցության շնորհիվ։ Սա Կոստանդյան։ Կրթության, գիտության, մշակութային, սպորտի նախարար Ժան Անտրասյանը նշեց, որ նմատիպ գործընթացները կպահանջեն դևագային հետևողական աշխատանք՝ տարբեր քերթերշություններու ընդգրկմամբ։ Հուսով են, որ սա գլա լավ առիթ, որպեսզի մենք ինքներս եւս մեկ անգամ վերարժեվորենք եւ իմաստավորենք այն ժառանգությունը, որն ունինք։ Սավ նա։ Հայաստանի խառը մենամարտերու ֆեդերացիա ներգրավող մարզիկները մասնակցած են Վրաստանի Թիֆլիս քաղաքը գազմագևող մրցաշարերը։ Հայաստանի հարաբերությունը ներգրավված է 3 մարզիկ։ Պրոֆեսոր մենամարտերու ընթացքը հանդես եկան Հայաստանի Արդիոմ Սարգսյան, Արտյոմ Հարությունյան եւ Արցախի Դավիթ Խաչատուրյան։ Georgian Fighting Promotion գազմագերբությունը ասկացվող ոգևորիչ մենամարտին ընթացքը Դավիթ Խաչատուրյան ապացուցել է գերազանցությունը եւ տակտիկական հմտությամբ հաղթեց Գյորգի Գյուրելաձեն։ Հաղթանակը կընդգծեր մեր մարզիկներուն ագնարու հմտությունները։ Փակվի պետական մակարդակով հայկական ժառանգության վերջացման քաղաքականության եւս մեկ անգամ դրսեւորման ապացուցներին հասանելի դարձած։ Սոցցանցերը հրապարակված տեսակրությունները հաստատած են Փերթորին Սուրբ Հալություն Եկեղեցի մսկիթը վերածելու թերևս 2021 թվականին առաջացած հիմնավոր կասկածները։ Այժմ եկեղեցին շրջափակված է շինարարական քողարկիչներով, իսկ տարածքը կգադարվի շինարարական աշխատանքներ։ Մինչև այդ հրապարակված նախագիծեն պարզ կթառնա, որ եկեղեցին կվերածվի մսկիթի երկու մինարետներով։ Հյուրավարտին կուն կընտրինք երգ Օրիմ, Օրիմ Հրիսմեն Հաբեդյանին գադարմամբ Մացեք Փարյավ։ Cook.